Lilith! Lilith! Մոսո, ես սխալվել եմ։ Ես շփոթվել եմ իմ զգացմունքների մեջ ու սխալվել եմ։ Վեր։ Ասխիկ տատ։ Մոսո ջան, դու ես։ Լիլիթ ու ուրա մետը կանչես։ Չէ հասկացա։ Լիլիթը ձեզ մոտ չի եկել։ Ձեզ ծանվել։ Լիլիթ ջան, Զավելյան։ Ես չհասցրեցի։ Ես չհասցրեցի։ Մի ամիսա փորձում եմ հետդ խոսել, բայց չի ստացվում։ Հա, բայց մենք ամեն օր էլ խոսում ենք համարյա։ Հիմա եթե մի փոքր վստահ լինեի, որ կուզես իմ հետ գաս։ Քո հետ կամ։ Լիլի, բան չես խոսելու։ Ես վաղը գնում եմ։ Ուր։ Երևան, ես վաղը գնում եմ Երևան։ Նա սա ինչ է տա։ Սիրտս բժշկուի։